Express, առաջին մասնակիցը Անուշ. Мне очень приятный день, и в одно и то же время не очень приятный день, потому что я успел за короткое время познакомиться с людьми, которые действительно талантливые, очень хорошие, добрые, воспитанные, самое главное. И я пока молчу, я пас. Пока кандидатур никакой нет. Լրելով խնդրում եմ զբաղեցրեք ձեր տեղը. Հաջորդը գիտեք ով է, այն չորս զոհերից, եթե կարելի այսպես ասել, մեկն է, Լուսինն է. Ողջույն. Կարծում եմ տեսքի մասին որևէ բան ասելը անիմաստ է, ամեն ինչ արդեն ակնհայտ է. Երևի. Խոսքը լսենք. Ինձ բախտ է վիճակվել այսօր խոսելու և կարող եմ ասել մի բան. Ես այսքան բոլորին չէի սիրել. Ես սիրում եմ հեռուստադիտողին, սիրում եմ բոլորին, ովքեր մեզ դիտում են, ովքեր մեզ լսում են. Նախ եւ առաջ ուզում եմ շնորհավորել մեր մասնակիցներին և ուզում եմ ողջունել ծնողներիս. Շնորհակալություն, զբաղեցրեք ձեր տեղը. Լուսինե, հիշեցնենք, որ մեր մասնակիցները թվով 10 են և նրանք ընտրվել են և հիմա գտնվում են Վահագնի թաղամասում. Հաջորդ մասնակիցը Սերգոն է. Ողջույն. Բարի երեկո. Լսում ենք ձեզ. Ես ուղղակի կուզենայի դիմել մասնակիցներին. Այսօր շատ կարևոր օր է ոմանց համար. Չհուսահատվեն, քանի որ սա ընդհանրապես խաղ է. Ես բոլորից սիրում եմ ու կաշխատենք լինել հնարավորին չափ օբյեկտիվ, քանի որ դժվար է բոլորիս համար, քանի որ շատ մտերիմ ենք միանց հետ, մի ընտանիք ենք դարձել, սիրում եմ բոլորից. Հուսանք, որ սա միայն խոսքեր չեն. Սերգո, այն չորս մասնակիցներից և նրանցից, ով ում բախտ է վիճակվելու կամ չի վիճակվելու մնալ խաղում, Էլենը. Ողջույն. Կարծես թե ուրախ եք, բավականին ուրախ եք. Շատ. Ուրախ եմ, որովհետև շատ լավ, առաջիշտ բախտ է վիճակվել. Լինեմ այն 10 մասնակիցներից մեկը. Պետք չէ հուզվել. Մի քիչ հուզված եմ, իսկ հիմա բոլորին կհասկանան. Ես ողջունում եմ բոլորին, երեխեք, իսկ ձեզ հատկապես շատ-շատ ուշ ու համբերություն. Սա դուք ասում եք այնպես, կարծես թե դուք արդեն լքում եք խաղը, բայց դուք դեռևս խաղում եք. Չի ասի։ Օքե, շնորհակալություն, Էլեն. Հաջորդը Արական սեռի ներկայացուցիչ Լևոն Անունով. Շնորհակալություն. Ուրեմն ես առաջին ուզում եմ իմ ընկերներին մաղթել հաջողություն. Բախտը մեր է, տեսնենք ոնց կլինի. Տեսնենք. Լևոն. Ռոզի, դիմավորեք. Տեսքը շլացուցիչ է, սա հատուկ է արված, թե ոչ, որ տեղում չէ։ Տեղումը։ Տեղումը, լավ, լսում ենք ձեզ։ Ուզում եմ նախ ողջունել բոլորին, այն ընկերներին ցանկանալ հաջողություն և կանաչ ճանապարհ։ Այսքանը։ Այո։ Դուք ինչպես միշտ համեստ եք, Ռոզի։ Սահակ։ Բարի երեկո։ Բարի երեկո, ուրեմն առիթից օգտվելով ուզում եմ ողջունել և հեռուստադիտողներին, ուրեմն ես սեղի հավաքված բոլոր մարդկանց, ցանկանալ ամենակարևոր առողջություն, երջանկություն, մի խոսքով, եղեք միշտ մեզ հետ։ Շնորհակալություն, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Եվ թերևս վերջին մասնակիցը, թվով 10-րդը այս պարագայում, անունը Անահիտ։
end of the night. Pump up the party, turn on the light. Back like just a ողջույն. Ողջույն. Հիանալի ժպիտ. Կարծում եմ այդ ժպիտի գրավականը այն է, որ դուք դες լավ եք զգում տանը. Անկասկած, իմ կարծիքով իմ ժպիտը արդեն ամեն ինչ ասում է. Լավ, ունեք որոշակի խոսք ուղված մասնակիցներին, հեռուստադիտողին, հարազատներին եւ ամենակարևորը բարևեկամներին։ Առաջին հերթին ուզում եմ ողջունել մայրիկիս եւ քրոջս, որոնք հիմա այստեղ են։ Ուզում եմ ասել, որ ես իրենց շատ-շատ կարոտել եմ, ես շատ եմ սիրում ձեզ։ Իսկ նաեւ ուզում խոսք ունեմ հղելու իմ ընկերներին, որոնք այսօր մասնակցելու են, նրանց ցանկանում են համբերություն, ոչ մի բանի մասին մի մտածեք եւ մտածեք սա դեռ սկիզբն է, իսկ նրանք ովքեր այսօր կլքեն մեզ, ես ուզում եմ ասել, որ սա վերջը չի լինելու ձեր, ձեր ճանապարհի սկիզբն է լինելու, մտածեք միայն դրա մասին եւ հաջողություն։ Այ այսպիսի խրոխտ ձայնով այս ասաց Անահիտը եւ իհարկե հիմա ժամանակն է, որպեսզի զանց բաղացնի տեղը։ Սա հանրային հեռուստատեսությունն է, սա Աստղադուլարանն է եւ հիմա պիտի ներկայացնենք, այսինքն հենց մասնակիցները, 4 մասնակիցները պիտի ներկայացնեն իրենց։ Ո՞վ։ Ահ, ունենք եւս մեկ մասնակցին, որոնց ցավոք մոռացել ենք։ Դա Ռուբենն է։ Ողջույն։ Ինչ ես կարծում, սա բախտն էր, թե ինչ էր, որ կարծես թե մոռացան քեզ ներկայացնել կամ չստացվեց պարզապես։ Իմ կարծիքով երևի սա բախտ էր։ Կտա վերջում։ Այո, իրոք ցույց կտա, բայց այս փաստը կարծես թե շատ զարմանալի էր։ Ռուբեն, այն 4 մասնակիցներից մեկը, որը այսօր հնարավորություն ունի խաղը լքելու։ Եվ այսպես հիմա հենց այդ 4 մասնակիցներին էլ պիտի պատրաստվենք լսել եւ սկսում ենք Լուսինեից։ Այդտեղ հրավիրեն 4 մասնակիցներից հաջորդին բեմ, դա Ռուբենն է, որին այս պարագայում չենք մոռանում։
Ռուբեն, խնդրում եմ չհեռանալ, մի հարց ունեմ քեզ, որքանով նկատեցի հենց սկզբից, 10 մասնակիցներից ամենափակը, ամենազուսպը, ամենաանկեղծը, կարծես թե դու էիր, հիմա ինչ է պատահել, կարծես թե երկրորդ շունչ քեզ մոտ արթնացավ, երկրորդ շունչ, երկրորդ ծնունդ քեզ մոտ եղավ, դու քո ափսեի մեջ ես կարծես թե, այո, այդպես է ճիշտ է նկատվում, սկզբից որքանով էր քո վիճակը սխալ, եթե կարելի այդպես ասես, այսինքն լավ չէիր զգում քեզ։ Ուրեմն ասեմ, որ դուք շատ ճիշտ եք նկատել, դա ինձ որ ուշուցանել է, ես շատ շնորհակալ եմ նրան, Ռոմելա Միխայելովնային, շատ շնորհակալություն ձեզ, հանդինս նրա, ես այսօր այստեղ եմ և կատարում եմ։ Հերուստաշոյի հովանավորներն են Հովնանյանին Ելեն, մի այսպիսի հարց եմ ուզում քեզ տալ, կա ինչ-որ ձեռք բերում այս տանը, որը երբեք դու չես մոռանա։ Այո, լավ եմ քեզ նշում, դա հաստատ չեմ մոռանա, իսկ մնացածը կարևոր չի ուզում, և շատ-շատ լավ մասնագետների օգնությամբ, որոնք այս երկու շաբաթվա ընթացքում աշխատել են ինձ հետ, իսկ
շնորհակալություն եմ ուզում հայտնել, ու շատ մեծ շնորհակալություն, ուղղակի խոսքեր չեմ քցնում դրա համար։ Спасибо. Պիտի լսենք նաև թվով 4-րդ մասնակցին։ Լևոն. Պիտի հայտարարենք արդյունքները։ Եվ ընդհանուր առմամբ այս մեկ շաբաթվա ընթացքում մենք ստացել ենք ինչ է կարծում, որքան զանգ, 10,710 ձայն,
թե 4 մասնակիցներից ով որքան է ստացել, ես չեմ ասի։ Միայն կասեմ, թե ով է հավաքել առավելագույնը, դա Ռուբենն է։ Հրավիրում եմ բեմ, Ռուբեն։ Ինչ եք կարծում, որքան ձայն է հավաքել Ռուբենը։ 3841 ձայն։ Ես հասկանում եմ, որ դուք ինքներդ հուզված եք, քանի որ ես ինքս փշաքաղված եմ, ճիշտ ասած։ Սպասում եիք նման վերաբերմունքի հեռուստադիտողների կողմից, երևի թե ձեզ օգնեց այս պարագայում համեստությունը։ Երևի։ Ամենայնդեպս կյանքում միշտ համեստ մարդը տեղ է գտնում, ինձ թվում է համեստությունը։ Համեստ Ռուբենն է մեզ հետ։ Եվս մեկ անգամ նշենք, որ Ռուբենն է հավաքել առավելագույն ձայները, այն 4 մասնակիցներից առաջինը նա է մնում խաղում, 3841 ձայն։ Ձեզ բոլորիդ բաժանել են CD-ներ այսպիսի։ Այո, վերցնում ենք ձեռքերը, և հիմա հերթով պիտի անցնենք և քվյարկենք, քանի որ դուք ինքներդ պիտի որոշեք ձեր ընկերների ապագան, այսինքն ով է մնում խաղում, երկուսը ինչպես գիտեք պիտի խաղից դուրս գան, այո, պիտի ձեր ժետոնները տաք 3 մասնակիցներից մեկին, մասնակիցներին հիշենք, Լևոն, խնդրեմ բեմ, Ռուբենին խնդրենք արդեն նստել, դուք խաղի մասնակից եք, Լուսինե։ Եվ իհարկե Էլեն։ Հիմա դուք սիրելի մասնակիցներ, բացի Ռուբենից, պիտի ձեր ձայները տաք 3 մասնակիցներից մեկին։ Եվ այսպես, 5 ձայն ունի Էլենը, 1 ձայն ունի Լուսինեն և ցավոք ոչ մի ձայն չունի Լևոնը։ Խաղը լքում է առաջին հերթին Լևոնը։ Կար լռություն է տիրում հիմա։ Եվ ցավով, ինձ համար, մեծ ցավով, պիտի ասեմ, որ Լուսինեն ևս լքում է խաղը, իհարկե կարելի է։ Նախ և առաջ շնորհակալություն եմ հայտնում բոլորին, որ ճիշտ ընտրություն կատարեցին, ոչ մեկ թող չամաչի իր ընտրության համար, ես էլ եմ իմ ձայնը տալիս Էլենին։ Շնորհակալություն եմ հայտնում բոլորին, ես շատ զգացված եմ բոլորից և շատ հետաքրքիր մասնակիցներ ունենք և թող չլինի սա ինչ-որ նախանձի, ոչ մեկ չնկատի, որ դա իմ մոտ նախանձը, շատ ուրախ եմ, որ դա այդպես է և արժանավորը գտնում է իր տեղը միշտ։ Եվ այսքանը, հանրային հեռուստատեսության եթերում աստղազուլարանն էր, այն ձեզ ներկայացնում է իհարկե ազգային երաժշտական ալիքը։ Շաբաթվա ընթացքում հետևեք մեր բոլոր եթերներին, մենք հանրային հեռուստատեսության եթերում ենք տարբեր ժամերի։ Այսքանը, մենք դեռ կհանդիպենք։
հեռուստաշոուի հովանավորներն են։ Հովնանյան International-ը իր վահագնի թաղամասով Thank you.
Ես պատկերացնում եմ բոլոր աղջիկներ, ինչ-որ սրտային վիճակը, շարժ, գրիկ արմիները, ընդհանուր վիճակը,
լուրջի պատերազմին մեր գրիկի ժամանակով եթե վերցնում եմ այդ նոտան, իրանք ինչ-որ խառնվեն, այդ խառնաշը փոխն են խառը վիճակի լինի, թրկային վիճակ մեր գրիկի ժամանակով եթե որ վերցնում եմ այդ նոտան, բան արդեն կարող է պատերազմ, այդ խառնաշը ռոնդը կանգնեմ եք թրկային վիճակ, ազատ վիճակ, ճիշտ է կավաշտ, որ այդ երևանցին դակո բան արդեն կարա դու պահես, ասես չէ, մենակ ռոնդը կանգնեմ եք, պրոստը դատարկ եք երեմ, ճիշտ է կավաշտ, լավ երևանց, բայց դատարկ Մարդկանց ձևերով խոսել, կուլինարնի տեխնիկումը ճիշտ կարդալ, պանտոմիմա է պարապես, դոկումենտ կարդալ, պայիվով օգնում է երկիչին, էլ եմ ասում, վերջի ժուրնալում, ինք է ձևերով այս կալ երկիչը անբայման պտի բալանս, դոկումենտ ալբանիմաս, անպայման ընդնում է, եթե դու բալանս գիտես։ Տարաբայտների մեջ, որ դուք շարժվում եք, միկրոֆոնը դնում եք, փռում եք, ծուն բռում եք, չէ՞։ Անպայման օգնում է, եթե դու բալանս գիտես։ Օգնում է ո՞վ։ Օրինակ, հարկավոր է 10 օր չարժվել։ Այն մարդը, որը բալանսը պահում է, նրա ներվային համակարգը։ Օգնում է։ Իսկ սրա համար հարկավոր է 10 օր չարժվել։ Այսինքն բալանսի նկատմամբ այն մարդը, որը բալանսը պահում է, նրա ներվային համակարգը։ Ես նկատում եմ երկար փայլ։ Դուք դնում եք, օրինակ ես այսինքն բալանսի նկատմամբ եմ ասում, մի քիչ դժվար է։ Ես նկատում եմ երկար փայլ։ Դուք դնում եք, օրինակ ես երբ որ ներվային անում եմ, չէ՞, հեմադրության բանի ժամանակ։ Ներվ գնում եմ միամուտքով, ես տիրապետում եմ միկրոֆոն, ու ին ներվերը համեմատում։ Եթե ես բարի խմբի հետ մտնեմ, դուրս գա կոորդինացիան զարգացնում։ Մյուս դաներ, սա ցույց է տալիս, որ ես տիրապետում եմ միկրոֆոն, շուտ գա, եթե ես բարի խմբի հետ մտնեմ, դուրս գա կոորդինացիան զարգացնում։ Մյուս դասի համար պայմանական դումենտ է, այդ չէ։ Ես ուզում շոշափման ցիկլը այսօր դեսքում եստրադային երկիչը ու մյուս դասին ինչքան պայմանական դումենտ է, չեմ կարող։ Ես ուզում շոշափման ցիկլը եստրադային ու մյուս դասին ինչ անշան, դրանով մենք չեմ կարող։ Այդ քեզ սա պատը։ Պատկերացրեք ձեր ինտուիցիայի ու անշան։ Կոնտրոլն իմա այդ բառությունը պատկերեցրեք ձեր ինտուիցիայի համար, սա ինտուիցիայի համար, սա ոչ մի պանտոմիմա չի։ Լուգույն իմա այդ բառությունը կանգնեք այո, ես իմա դա մի երեք օր ինտուիցիայի հետո ոչ մի պանտոմիմա չի։ Արինեն ու դիշի։ Լուգույն իմա ոչ մի պանտոմիմա չի։ Ես իմա դա մի երեք օր բառություն հետո այս այն սա դժվար բան չի, ու ուղերը ճիշտ աշխատում նման։ Իհարկե, սրա համար այս այն ինչ բան է։ Սա դժվար բան չի, բայց գցենք ու ուղերը ճիշտ աշխատում նման։ Պատա։ Իհարկե, սրա համար փորձ արեք մի երկու երկու։ Շատ մի ծառ է։ Բայց գցենք թե ես պատկերացնում եմ սա։ Այնտեղ չկա պատա։ Դες նույն բանը։ Բայց հիմա պատկեր շատ մի ծառ է չկա այստեղ։ Այնտեղ չկա։ Ես նույն բանը բայց հիմա պատկերացնում եմ, որ պատ չկա։ Չէ, այսպես չեք փակում։ Խնձորա, ձերքս մեկից հրաս տեղ չկա արդեն։ Չէ, այսպես չեք փակում։
Ինքը դաժե է, գնա չէ, առաջ ա, առաջ ա, գնաց,
Սալի, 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 առանցին, գնաց ես տեղից, ես գտաց, գնաց, գտաց, Սալի, Սալի, գտար, Սալի, առանցին, գտաց, գտաց, հերտական դու ես, գտաց, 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 Victoria. It's over.